Եկեք սպառազինությունների վերահսկման վերաբերյալ պայմանագիր կնքենք։ Ցանկացած երկիր ունի բանակ ունենալու իրավունք։ Զենքի վերահսկման վերաբերյալ Փաշինյանի առաջարկը Ալիևին անիրատեսական են համարում մասնագետները։ Ցանկացած պայմանագիր ունենում է ժամանակավոր բնույթ եւ մշտական խնդիր չի կարող լուծել։ Բացի այդ, Բաքուն բազմից է ապացուցել, որ պայմանագրով ստանձնած պարտավորություններից կարող է հետ կանգնել իրեն հարմար ցանկացած պահի։ Կա որոշակի հնարավորություն, որ պայմանագիրը որոշակի ժամկետով կարող է գործել, իրականում արդյունավետ լինել, բայց թե ի վերջո ինչի կբերի, ավելի շուտ ոչ թե ինչի կբերի, այլ ի վերջո այդ պայմանագիրը խնդիր կլուծի, ես չեմ կարծում։ Մինչ Հայաստանում թշնամու սպառազինությունը վերահսկելու ցանկություն են հայտնում, Ադրբեջանը շարունակում է հզորացնել ռազմական արսենալը։ Զենք է գնում ոչ միայն Իսրայելից, այլև արևմուտքից։ Ադրբեջանին բավական մեծ օգնություն է ցույց տալիս նաև Ամերիկայի միացյալ նահանգները։ Ստեղից մենք պետք է հասկանանք, որ երևի խնդիրը մի քիչ ավելի գլոբալ պատերազմին է ուված։ Ադրբեջանը ռազմական գործակցությունը խորացնում է նաև Թուրքիայի հետ։ Ալիևն իր բանակի մարտական բարձր պատրաստության վիճակում է պահում տարվա բոլոր եղանակներին։ Կոմանդո ջոկատների մասնակցությամբ հատուկ տակտիկական վարժանքներ անցկացվել են ենթադրաբար Արցախի օկուպացված տարածքներում։ Ադրբեջանական բանակին ըստ պաշտոնական հաղորդագրության հրահանգ է տրվել չեզոքացնել պայմանական թշնամու խմբավորումները։ Բոլոր մարտական գործողություններին վերջին տասնամյակի մասնակցել են եւ ընդ որում նաեւ տեսնելով այն իրավիճակը մարտական գործողությունների դաշտում, որը եղել է, խնդիրների լուծումը ադրբեջանական ուժերի կողմից, մենք տեսնում ենք, որ դրանք իրենց հիմնական հարվածային ուժն են։ Ադրբեջանական ռեժիմը այսօր խնդիր ունի ոչ միայն Հայաստանի, այլև տարածաշրջանում հզոր խաղացող Իրանի հետ։ Ռազմական փորձագետի կանխատեսմամբ Գարնանը տարածաշրջանում գեոպոլիտիկ փոփոխություններ են սպասվում։ Հայաստանն ու Ադրբեջանը դիրքավորվում են։ Լենա Կարապետյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։